Հարգելի կառավարություն, Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը չի մասնակցում հարցու պատասխանին, եւ այնուամենայնիվ ես հարցը ուղղեմ կառավարությանը, քանի որ հանրության կողմից քննարկվեց այդ թեման, ընդդիմության կողմից քննադատվեց։ Խոսքը վերաբերվում է վերջին օրերին քաղաքապետ Հայկ Մարությանին մեղադրում են այդ նվիրատված կամազների եւ այլն այդ մեքենաների հետ կապված մասնավորների կողմից, արդյոք կա այստեղ մտահոգվելու առիթ եւ արդյոք կա կոռուպցիոն դրսեւորում, ինչի մասին որ անընդհատ խոսվում է եւ քննարկվում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Գիտեք, առաջինը աղպատար կամազների վերաբերյալ ես ձեզ հետևալ օրինակը բերեմ, ասենք երբ որ քաղաքում բնական աղետ է եւ օրինակ ինչ որ մեկը առաջարկում է կամ նույնիսկ չի առաջարկում այդ բնական աղետը հաղթահարելու գործում աջակցել, շատ անտրամաբանական կլինի, որ որևէ օգնություն մերժվի, որովհետեւ ես կարծում եմ, որ այն իրավիճակը, որը աղբետ կապված կար, դա ըստ էության բնական աղետի նման բան էր Երևան քաղաքում, այդ նույնն էր, թե ջրհեղեղ լիներ եւ ենթադրենք որևէ մեկը այդ ջուր քաշող մեքենա առաջարկեր եւ ասեն, գիտեք, մի հատ եկեք կողմնորոշենք, չկա այդպիսի բան ընդհանրապես աշխարհում։ Հիմա հարցի երկրորդ կողմը, օրինակ, կա արդյոք այստեղ մտահոգություն, որ դա կարող է լինել կոռուպցիոն երևույթ, այսինքն շահերի բախում եւ այլն։ Այս վերջին օրերս, երբ որ շատ քննարկվեց Սամվել Ալեքսանյանի թեման, ես տեղեկություններ պահանջեցի եւ պարզվեց, որ այդ նվիրատվությունից հետո, կոնկրետ նրան պատկանող ընկերություններից մեկի նվիրատվությունից առաջ էլ հետո էլ ինչ ա տեղի ունեցել, ասենք մի սեփականաշնորված մանկապարտեզ Երևանի քաղաքապետարանը հետ է վերցրել եւ վերադարձրել է համայնքին։ Երկրորդ օրինակը, նրա ընտանիքին պատկանող մի շինարարություն, շինարարության կապակցությամբ Երևանի քաղաքապետարանը շատ խոշոր տուգանք է գրել։ Եվ էլի մի դեպ, հա, եւ օպերայի շրջակայքում նույն մարդը ուներ սրճարան, որը ապամոնտաժված սրճարանների թվում էր։ Իսկ ընդհանուր առմամբ մտահոգություն կարող է լինել հետևյալի վերաբերյալ, որ այս հարաբերությունները թերևս մենք կարիք ունենք ավելի լայն համատեքստում հասկանալ եւ հասկանալ, թե ինչպես են կարգավորվում աշխարհի խոշոր քաղաքներում կամ աշխարհի քաղաքներում այս կարգի հարաբերությունները, եւ գուցե անհրաժեշտ է նման դեպքերին եւ իրավիճակներին տալ կոնկրետ իրավական կարգավորումներ, որովհետեւ եկեք նայենք նույն այն օրինակը, ինչ որ Երևանի քաղաքապետարանում կա, ասվում է, կամ գուցե դուք արձագանքեք, ես այս երկրորդ օրինակը փորձեմ բերել ամբողջական, որպեսզի լինի արձագանք, պարոն Փամոխյան, շնորհակալություն, կարող եք արձագանքի փոխարեն։ Շատ լավ, հիմա օրինակ ասենք նույն շինարարության թույլտվությունների հետ կապված, միշտ կա սուբյեկտիվիզմի գործոն, օրինակ մարդը գալիս է, ասում է, ես ուզում եմ այստեղ 22 հարկանի շենք կառուցեմ, բայց քաղաքը ինքը մտածում է, որ պետք է 10 հարկանի լինի շենքը, բայց սկզբունքորեն արգելք չկա օրենսդրական, ճարտարապետական, որ լինի 22 հարկանի շենքը, բայց քաղաքը ասում է, որ գիտեք ինչ, ես այստեղ կարող եմ 10 հարկանի շենքի թույլտվություն տալ, որովհետև այս տարածքում կոյուղի, նախպահանությունը եւ այլ էլեկտրականությունը նախատեսված է այդ կարգի ինֆրաստրուկտուրայի համար։ Եթե դուք հիմա նախատեսվածից կրկնակի ավել կառուցեք, այդտեղ պետք է քաղաքը ծախսանի կոյուղին փոխի, էլեկտրական բաները, ենթակառուցվածքը փոխի, ջրագծերը փոխի, տրանսպորտային համակարգի համար ծանրաբեռնվածություն առաջանում։ Եվ օրինակ կառուցապատողը ասում է, շատ լավ, ես իմ հաշվին փող կծախսեմ, այդ ինֆրաստրուկտուրաները կփոխեմ, որպեսզի այդ քաղաքի վրա ավելորդ ծանրաբեռնվածություն չլինի, կամ ավել աղպեկ տանելու ձեր ռազմավարությունից դուրս, ես աղբանության համակարգում էլ այսքան ներդրում կանեմ, որպեսզի այս իմ ավել կառուցածը
Problem չդառնա քաղաքի համար։ Այն դեպքում, երբ քաղաքաշինական նորմերի ճարտարապետական առումով խնդիրներ չկան։ Եվ հիմա այստեղ շատ կոնկրետ, շատ տրամաբանական իրավիճակ է։ Եվ այստեղ ուզում եմ ասել, շատ բազմակողմ շահերի բախում կա։ Քաղաքը մի դեպքում շահագրգռված չէ, բայց մենք մյուս կողմից անդադար ասում ենք ներդրումներ լինի։ Եվ այս շղթայի մեջ այո, կարող են լինել նաև որոշ պայմանավորվածություններ, ուրիշ բան, որ մեր տեսակետն այն է, որ մենք փորձենք այդ ամեն ինչը դեյուրե ձևակերպել, որպեսզի հայեցողության սահմանները, ինչպես ասում են, կոռուպցիոն ռիսկեր, մենք կարողանանք կառավարել, որ առաջնային լինի հանրային եւ ոչ թե ինչ-որ մարդկանց անձնական շահ եւ քմաճույք։ Շնորհակալ եմ։